Թվականը պակաչ 2019 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառման շրջանակներում օգոստոսի 27-ից 28-ը հանրապետության տարածքում հայտնաբերվել և այրման միջոցով ոչնչացվել է 4887 կիլոգրամ վայրի աճած կանեպ։ Տնամերձ 3 հողամասից հայտնաբերվել է կանեպի 14 բույս, կամավոր հանձնվել է 25 փամփուշտ, 2 նռնակ, հրացան և ինքնաձիգ։ Հայտնաբերվել է 1 հետախուզվող։ Ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում ապօրինի թմրաշրջանառությունից արգրավել է 37 գրամ մարիխուանա, 0.18 գրամ սուբուտեքս և 253 գրամ կանեփանման զանգված։